Առաջին հայաց քիչ սովորական բժշկական այս պարկերում մեկ մարդու կյանք է, բառի ամենաուղիղ իմաստով։ 35-ամյա արամից հողունային բջիջներն են, որոնք ընդամենը մի քանի ժամ հետո փոխպատվաստվելու են Գերմանիայում գտնվող մեկ այլ մարդու, և նրան երկրորդ կյանք են տալու։ Արամը Լոս Անջելեսից է և արդեն 9 տարի է գրանցված է ոսկրածուծի դոնորների հայկական ռեեստրում։ Մեկ ամիս առաջ զանգ է ստացել։ Կարող է դոնոր դառնալ արյան չարորակ հիվանդություն ունեցողի համար։ Զանգից հետո առանց երկար մտածելու քրոջ շտապել է հայրենիք։ Առաջ կարծեցի, որ սխալ լսեցի, վերջը, երբ որ հասկացա, շատ ուրախացա։ Որոշում կայացնելու խնդիր չի եղել, ասում է Արամը, ինքն արդեն գիտեր իր անելիքը, հատկապես, երբ ընտանիքն իր աջակցությունը հայտնեց։ Առաջ ազանգ պան չէինք գիտեր, որ ասանգ պան գլար ձնողքս, բայց երբ որ լսեցին, ինչ է մանրամասն, ինչ պիտեն է, շատ հպարտացան, ինչպես ես, և քույրս։ Շատ մեծ դիտողոսի մեզ պամն է, որ գնաս մեղում մգյանքը պրգել անչուշտ, ադոր մեր հբարդ ենք։ Արամն իր արարքը չի գերագնահատում, ասում է կյանք պրգելու այս հնարավորություն իր համար նվեր է, որ ոչ բոլորն են ստանում։ Չժվար է պարարու մեջ անչուշտ ասել, ինչ կսկամ գոր, Գերմանիայում գտնվող հիվանդին արդեն պատրաստել են, քիմիոթերապիա է ստացել, ոսկրածուծը զրոյացվել է և պատրաստ է ընդունել դոնորի ցողունային բջիջները։ Այրունը ինքը մտնում է սարկի մեջ մի անոթից և հետ է վերադարձվում դոնորին մյուս ուրեմն անոթով, և տեսեք այստեղ ինքը սկսեց արդեն հավաքագրել այդ ցողունային բջիջները, այսպես կոչված հարվեստը սկսվեց։ Եվ հիմի մի երկու րոպե հետո այդ ցողունային բջիջները իրանք կբարձանան և կլցվեն այս պարկի մեջ։ Այս պարկն է հետագայում ուղարկվում հիվանդին, որտեղ ամիջականորեն ներարկվում է հիվանդին։ Ամերաշխության լավ օրինակ է, մարդկանց մեջ բարեկամության լավ օրինակ է, հումանիզմի համար լավ օրինակ է, նման դեպքեր եղել են և նման դեպքեր երի կլինեն։ Ոսկրածուտի դոնորների հայկական ռեեստրն ավելի քան 29,000 դոնոր ունի։ Տնորենն ասում է, մարդկանց մոտ տեղեկացվածության պակաս կա։ Մտածում են, որ դոնոր դառնալով սեփական առողջությանը վնաս կարող են հասցնել, այնինչ նման վտանգ ընդհանրապես չկա։ Առողջությունը որևէ ձևով դոնոր դառնալը կամ ցողունային բջիջներ հատկացնելը վտանգ չի սպառում։ Ռեեստրը եւ ընդհանրապես ռեեստրները գոյություն ունեցող չեն կարող վտանգել դոնորի կյանք ինչ-որ մեկին կյանքը փրկելու համար։ Ամենամեծ հարստությունը ցանկացած ռեեստրի դա դոնորն է և իր դոնորի առողջությունը։ Իմ երեխաներն են դոնորներ, իմ բոլոր ընկերներն են միացել և բոլորս մի ընտանիքի անդամ ենք։ Ես ինքս դոնոր եմ, ցավոք սրտի 20 տարի է որևէ մեկի չեմ հանդիպել, դեռ սպասում եմ այդ ամեն ինչ։ Ոսկրածուծի դոնոր կարելի է դառնալ 18 տարեկանից սկսած, դրա համար պարզապես պետք է արյուն հանձնել ռեեստրում և սպասել, միգուցե մի օր էլ կյանք նվիրելու հնարավորություն հենց դուք ունենաք։ Սաթենիկ Հարությունյան, Արամ Միքայելյան, Երկիրն Այսօր։